Արսենալում Հաղթանակ դաշինքը վստահված անձ եմ, որպես խախտումների մասով եղել եմ այս տարի դեպքը, եթե տեղյակ եք, մոտ է եղել, արձանագրվել է, տեղյակ եմ, ես այդ այն պրոտոկոլի շարվածում էի, դիտորդներն են արձանագրել։ Եւ կարծես թե հեռացրել են, պոկել են, չէ՞, պաստառները պատերից։ Հետո ինչ խախտում։ Խախտումներ շատ են, ողջունում նախագահին, ԿՊ-ական, նաև հանձնաժողովները վստահված անձին։ Բացի այդ, Ողջունում գալիս ձեռքով են բարևում, թե, հա։ Նոր որ նկարեցինք, այդ օրենքի խախտումն է եղել, օրինակ 4-րդ համարի քվեաթերթիկը չեն ուզում տեղադրել, ֆիքսած է ամբողջը։ Ես պարտադրեցի, որ ուշադիր լինեն, էլի միևնույն է, նկարելով հանդերձ իրենք խախտումները կատարում են, թույլ են տալիս։ Նմանատիպ, ոնց որ ասես ասած, մանր խախտումները եղել է, բայց որպես մեծ խախտում դեռևս, դեռ օրվա սկիզբն է, ամեն ինչ առջևում է։